Ամուսարի հանքավայր տանող ճանապարհները արդեն շուրջ 1 շաբաթ է փակ են։ Ջերմուկ քաղաքի, ինչպես նաև հարակից գյուղերի մի խումբ բնակիչներ ու բնապահպաններ պահանջում են դադարեցնել աշխատանքները հանքում։ Բողոքի գործողության նախաձեռնողներից Ջերմուկի բնակիչ Վազգեն Գալստյանը վստահ է, Ամուսարում հանքարդյունաբերական գործունեության ամեն օրը բնապահպանական լուրջ վտանգ է ներկայացնում։ Մենք դեմ ենք, որպեսզի որևէ մետաղական հանքարդյունաբերություն Ջերմուկի տարածքում լինի։ Այդ պատճառով փակել ենք հանք գնացող բոլոր ճանապարհները, որևէ միջպետական կամ միջքաղաքային ճանապարհ չենք փակել ու խոշնդում ենք միայն հանք բարձրացող մեքենաների ու աշխատողների աշխատանքը։ Ամուսարում ոսկու հանքավայրի շահագործում իրականացնող Լիդիան Արմենիա ընկերությունը հերքում է բնապահպանական վտանգների հավանականությունը։ Ընկերությունը դիմել է ոստիկանությանը, որպեսզի ապահովի հանքավայրում ազատ տնտեսական գործունեության իրականացումը, փոխանցեց կազմակերպության ներկայացուցիչը։ Մենք գտնում ենք, որ ցանկական գործողությունները ոչ բավարար են, եւ եկեք ասենք, որ գրեթե դրսեւորվում է անկողություն։ Ինչի՞, ընկերությունը միջազգային ներդրող է, ընկերությունը Հայաստանի Հանրապետությունում ստեղծված իրավաբանական անձ, որը երաշխավորված պետք է իրականացնի ազատ տնտեսական գործունեություն։ Այս պահին այդ ազատ տնտեսական գործունեությունը իրականացնող իրավունքը սահմանափակվել է։ Լիդիան Արմենիայի իրավաբան Արմեն Մելքումյանի փոխանցմամբ իրենք նաև դիմել են ոստիկանությանը Ամուսար տանող ճանապարհների փակումը կազմակերպած 4 անձի դեմ խուլիգանության հոդվածով քրեական հետապնդում իրականացնելու համար։ Նրանցից Ջերմուկի բնակիչ Վազգեն Գալստյանը վստահեցնում է, ճանապարհները չեն բացվելու, քանի դեռ Ամուսարում հանքի գործունեությունը չի դադարեցվել։ Ամենաճիշտ տարբերակը ժամանակային առումով հրատապություն աշխի առնելով հանքի ճանապարհները փակ պահելն է։ Շատ ուզում ենք, որպեսզի կառավարությունը հաշվի առնի եւ մտնի մեր իրադրության մեջ եւ իրավիճակին իրապետի ամբողջությամբ հասկանալու համար մեր շարժառիթները։ Մեր շարժառիթը հիմնական դա է, որպեսզի յուրաքանչյուր օր, որ պետք է իրենք ավիրեն մեր ճգնաժ բնությունը, մենք ցույց տանք, որպեսզի այդ մեկ օրյա աղետը նույնիսկ անդրադառնա մեր բնության վրա։ Ամուսարի խնդիրը պետք է լուծվի միայն փաստերի հիման վրա, երկու օր առաջ Facebook-յան ուղիղ եթերում հայտարարեց վարչապետ Փաշինյանը, անհասկանալի որակելով բողոքի գործողությունների շարունակումը։ Վարչապետը կոչ արեց դադարեցնել քաղաքացիական անհնազանդությունները, եթե դրանք կառավարության դեմ չեն ուղված։ Զուտ ունեմ, բոլորս հասկանում ենք, չէ՞, որ մենք կառավարությունը ոչ մի կոռուպցիոն կապով, ոչ մի կաշկանդող կապ չունի, ոչ Ամուսարի, ոչ էլ որևէ հանքի հետ, ոչ էլ որևէ բիզնեսի հետ, ոչ էլ ընդհանրապես որևէ մեկի հետ, որևէ մեկի հետ։ Այսինքն չկա այդպիսի մի սուբյեկտ, որի հետ կապված մենք ինչ-որ կաշկանդվածություն ունենանք, մենք այս գործողությունը անենք, թե չանենք։ Բայց բոլոր դեպքերում մեր գործողությունները պետք է հիմնված լինեն փաստերի վրա։ Ամուսարի ծրագրի վերաբերյալ Լիդիան Արմենիայի դեմ դատական հայցեր ներկայացրած բնապահպան Արթուր Գրիգորյանը օրեր առաջ նշանակվեց բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի ղեկավար։ Ազատության հետ զրույցում Գրիգորյանը երեք փոխանցեց, որ վարչապետի հանձնարարականով ստեղծվելու է մետաղական բոլոր հանքերում իրավիճակ ուսումնասիրող աշխատանքային խումբ, սկսելով հենց Ամուսարից։ Հաշվառնով նախորդ կառավարության շրջանակներում իրականացված գործունեության թնթի վիճակը, հնարավոր է, որ բոլոր ստուգվող օբյեկտներում գտնվեն այնպիսի խոշորամասշտաբ խախտումներ, որ հիմքեր լինեն, իրավական ու նորմատիվային հիմքեր լինեն հենց բոլորի գործունեությունը դադարեցնելու։ Բայց այս դեպքում արդեն քաղաքական հարց է առաջանում, որտեղ տնտեսական եւ սոցիալական խնդիրների հարց կա, պետք է պետությունը արդեն որոշի, թե ինչպես վարվել։ Լիդիան Արմենիայի իրավաբանը վստահեցնում է, իրենք էլ են կողմ, որպեսզի հանքերում հնարավոր խախտումների վերաբերյալ ստուգումները Ամուսարից մեկնարկեն։ Ինչպես բարենպաստ, ընկերության համար այնպես էլ ոչ բարենպաստ, ցանկացած արդյունք ընկերությունը պատրաստ է նստել, քննարկել, երկխոսել եւ դրա վերաբերյալ քաղաքացիական ճանապարհով լուծում գտնել։ Այնինչ որ դատարանն այսօր ընկերությունում, դա ես որակում եմ ոսել, ընկերության դեմ ուղղված հանցագործություններ։ Ամուսարը շահագործող ընկերության ներկայացուցիչը ընդգծում է, ներկա վիճակում իրենք ամեն օր խոշոր չափի վնասներ են կրում եւ հետագայում հարց է առաջանալու, թե ով պետք է փոխհատուցի դրանք։ Ամերիկա-բրիտանական Լիդիան Արմենիան Ամուսարի ոսկու հանքի շինարարությունը սկսել է 2 տարի առաջ, հայտարարելով, որ այդ նպատակի համար կներդնի 370 միլիոն դոլար։